Ֆուտբոլի ազգերի լիգայի Ալիգայի առաջին խմբի 4-րդ տուրում աշխարհի չեմպիոն Ֆրանսիայի հավաքականը Ստադ դե Ֆրանսում մրցեց աշխարհի փոխ-չեմպիոն Խորվաթիայի հավաքականի հետ եւ պարտություն գրեց նվազագույն հաշվով։ Արդեն 5-րդ րոպեին Ֆրանսիայի թիմի դարպասին նշանակված 11 մետրանոց արդյունավետ իրացրեց Ռեալի կիսապաշտպան Լուկա Մոդրիչը։ Խորվաթիայի հավաքականը 7 միավորով 3-րդն է, Ֆրանսիան ունի 2 միավոր եւ վերջինն է։ Խմբի մյուս խաղում Դանիայի հավաքականը ընդունեց ավստրիացիներին եւ առավելության հասավ 2-0 հաշվով։ Դանիան 9 միավորով գլխավորում է մրցաշարային Ակյուսակը, ավստրիան 3-րդն է 4 միավոր։ 5-րդ տուրի հանդիպումներն այս խմբում տեղի կունենան սեպտեմբերի 22-ին։ Շոտլանդիան հավաքված եւ շատ ուժեղ հավաքական է, դժվար էր այդպիսի թիմի դեմ խաղալ դրսում։ Այս մասին ասաց Հայաստանի ազգային հավաքականի եւ լեհական պոգոնի կիսապաշտպան Վահան Միչախչյանը։ Իմ կարծիքով Իռլանդիան եւ Շոտլանդիան հավասար թիմեր են։ Խաղերը շատ մոտ էին, գրաֆիկը շատ խիտ էր։ Այսօրվա խաղը որոշի չէ, պատրաստում ենք ամեն ինչ անենք, որ ուրախացնենք մեր ազգին։ Եթե խաղում ենք B խմբում, նշանակում է արժանի ենք խաղալ այս խմբում։ Ամեն խաղ տարբեր է, Ուկրաինայի եւ Շոտլանդիայի հետ բարդ խաղեր ստացվեցին, բայց հնարավոր էր նրանց հաղթել։ Կփորձենք լավ խաղ ցուցադրել։ Շոտլանդիան ուժեղ հավաքական է, շատ հավաքված թիմ է, խաղում են բարձր մակարդակում։ Դրսում դժվար էր խաղալ այդպիսի հավաքականի դեմ, նրանք ֆիզիկական և արագուժային ֆուտբոլ են խաղում։ Կփորձենք անել առավելագույնը, որպեսզի հաղթենք, ասաց Միչախչյանը։ Ազգերի լիգայի B-լիգայի առաջին խմբում 3-րդ տուրից հետո մրցաշարային Անգյուսակը 6 միավորով գլխավորում է Ուկրաինան։ Հայաստանի հավաքականը 3 խաղում 3 միավորով 4-րդն է, 2-րդն է Իռլանդիան, 3-րդը Շոտլանդիան։ Հայաստան-Շոտլանդիա հանդիպումը տեղի կունենա հունիսի 14-ին Երևանի Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնում և կմեկնարկի 20:00-ին։ Ֆուտբոլի Ավստրալիայի հավաքականը նվաճեց նոյեմբեր-դեկտեմբերին Քաթարում անցկացվելիք աշխարհի առաջնության եզրափակիչ մրցաշարի ուղեգիր։ Միջմարտցամաքային ընտրական պլեյ-օֆի խաղում Ավստրալիայի հավաքականը Քաթարում մրցեց Պերուի հավաքականի հետ։ Հանդիպման հիմնական եւ լրացուցիչ ժամանակն ավարտվեց ոչ ոքի 0-0։ Այդ խաղային 11 մետրանոցներն ավելի հաջող իրացրին ավստրալացիները 5-4։ Վերջին ուղեգիրը հունիսի 14-ին կվիճարկեն Նոր Զելանդիայի եւ Կոստա-Ռիկայի հավաքականները։ Ֆուտբոլի Հայաստանի ազգային հավաքականի նախկին կիսապաշտպան Հերիխ Մխիթարյանը կնոջ հետ Երևանում է։ Իտալական մամուլը գրել էր, որ առաջիկա օրերին 33-ամյա ֆուտբոլիստը 2 տարվա պայմանագիր կգնքի Իտալիայի փոխ-չեմպիոն Միլանի Ինտերի հետ։ Հերիխ Մխիթարյանի պայմանագիրը Ռոմայի հետ կավարտվի հունիսի 30-ին։ Ռեալի ամենատիտղոսակիր ֆուտբոլիստ Մարսելոն հրաժեշտ տվեց արքայական ակումբին։ 34-ամյա ֆուտբոլիստը 18 տարեկանից խաղում է Ռեալում, նվաճելով 25 տիտղոս, ինչը ակումբային ռեկորդ է։ «Շնորհակալ եմ ակումբին, բոլոր տարիների թիմակիցներիս, մարզիչներիս, ակումբի աշխատակիցներին։ Մենք մեզ նվիրում ենք միայն ֆուտբոլին, բայց մեր խաղն ապահովողները շատ են։ Այդ մասին ես իմացա Ռեալում։ Ամեն օր ես արթնանում եմ եւ երջանիկ եի այն մտքից, որ աշխարհի լավագույն ակումբում եմ խաղում։ Իմ երեխաները տեսան, որ ես կարողացա խաղալ աշխարհի լավագույն ակումբում։ Ցանկանում եմ առանձնատու շնորհակալություն հայտնել Ռեալին։ Երբ ծնվեց որդիս, դու թիմի ավակի դիրքերից ինձ շատ բան սովորեցրիր։ Դու օրինակելի ավակեր եւ մարդ։ Սա հրաժեշտ չէ, ես չեմ զգում, որ հեռանում եմ Մադրիդից, որի ապագան անվտանգ է եւ շատ հեռանկարային։ Ես խոսում եմ նաեւ ին որդու մասին, որն ակումբային ակադեմիայում է, ասել է Մարսելոն։ Մարսելոն Ռեալի հետ 6 անգամ նվաճել է Իսպանիայի չեմպիոնի տիտղոսը, 2 անգամ գավաթը, 5 անգամ սուպերգավաթը, 5 անգամ Չեմպիոնների լիգայի գավաթը, 3 անգամ Եվրոպայի սուպերգավաթը, 4 անգամ աշխարհի ակումբային չեմպիոնի կոչումը։ Նորվեգիայի հավաքականի 21-ամյա հարձակվող Էրլինգ Հոլանդը մեկնաբանել է տեղափոխությունը Անգլիայի չեմպիոն Մանչեստեր Սիթի։ «Ես ծնվել եմ Անգլիայում եւ միշտ եղել եմ Մանչեստեր Սիթիի ֆանատը։ Շատ բան գիտեմ ակումբի մասին, այստեղ ես տանն եմ։ Կարծում եմ կկարողանամ հասնել առաջընթացի եւ իմ լավագույն խաղը ցույց տալ Մանչեստեր Սիթիում։ Հավանում եմ այս թիմի խաղաոճը, հարձակվողական ֆուտբոլը։ Գվարդիոլան լավագույն մարզիչներից մեկն է պատմության մեջ։ Սա հպարտության օր է ընտանիքիս եւ ինձ համար։ Ցանկանում եմ շատ գոլեր խփել եւ տիտղոսներ նվաճել», ասել է Հոլանդը։ Էրլինգ Հոլանդը Մանչեստեր Սիթիի հետ կնքել է 5 տարվա պայմանագիր։